Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր Աստվածածնա վերապոխման երկրորդ գիրագին է։ Անցնող գիրագի բոլորս մեկ դոնախմբեցինք Սուրբ Մարիամ Աստվածածնի մարմնով երկինք վերապոխման դոնը։ Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետ տասավորեց, որ Աստվածածնա վերապոխման դոնը ոչ միայն մեկ օր դոնախմբեն հավատացյալները, այլ 9 օրեր շարունակ։ Եվ անոր համար այդ 9 օրերու ընթացքին բացարձակ կերպով բայեցողության օրեր չգան, բակի օրեր չգան, նույնիսկ չորեքշաբթի եւ ուրբաթ օրերը, որոնք սովորաբար բայեցողության օրեր են, այդ 9 օրերու դոնախմբության ընթացքին ուդիկ օրեր են, որովհետև Աստվածամոր երկինք վերապոխումը խորուրդ եւ նշանակություն ունի մեր ապակա փառավոր մարմիներով երկինք փոխադրման, ինչպես Աստվածամայրը որպես սրբություն Տեր Հիսուս իջավ եւ հրեշտակներու բազմությամբ երկինք փոխադրեց զինք, այնպես էլ երկրորդ կալուստին Տեր Հիսուս Գյանք ու հարություն պիտի տա բոլոր այն ընչեցյալներուն, որոնք իրեն հավատացին ու մեռան, եւ բոլոր հավատացյալները փառավոր մարմինը ստանալով երկինքի արքայության մեջ պիտի ապրին հավիտյան։ Ահա սիրելիներ, այս դոնախմբությանց ընթացքին այս խորհուրդն է, որ մեր մտքի մեջ կուկա, եւ այդ խորհուրդին համաձայն է, որ մեր կյանքը կապրին։ Այսօր ցեզի պիտի երկեմ սիրելիներ այս գիրագի օրվան ջաշու շարագանը, որ միաժամանակ մեծացուսե շարագանն է։ Ասած եմ ասկերացեզի, որ ջաշու շարագանները օրվան խորուրդը իրենց մեջ կամփոփեն, եւ քանի որ բոլոր մեծացուսե շարագանները Աստվածամոր նվիրված են եւ գսկսին իր բարերով մեծացուսե անցնի մզդեր եւ ծնծասե հոգի Աստուծո փրչավի մով, այսինքն ով իմ անձս փառավոր է դերը մեծացուսանե եւ իմ բրգիչս Աստվածս օրտապանե։ Ուրեմն սիրելներ, պիտի տեսնենք, որ այս երեք դուներուն մեջ Հայրապետը, շարագանակիր Հայրապետը եւ այս շարագանը կրած է Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետը, սկանչելի գերբով կներկայացնե Սուրբ Աստվածածինը։ Դուն արդուն ցեզի գարտամ սիրելիներ, եւ բզդիկ ցեւով բացադրեմ, ինչ գսել գուզե Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետ։ Առաջին դան մեջ գսե Աստվածածին, ով Սուրբ Աստվածածին, ամբ լուսավոր։ Անցյալին սիրելիներ 5 դակարանի մեջ գիտենք, որ Աստված ամբով կհայտնվեր ժողովուրդին։ Հետևաբար ամբը խորհրդանիշ է Սուրբ Գրքին մեջ Աստուծո ներկայության։ Հիմա գսվի, ով Աստվածածին, թուն լուսավոր ամբես, որովհետև քու մեջդ ով պիտի բնակի Սուրբ Աստվածը, Հիսուս Քրիստոսը, որ գյանքի ցողը փանավոր երկրի վրա թափեցիր, ամբերեն ինչ կգաթի ցող, իսկ Աստվածամայրը գյանքի ցողը հոսեցուց, ով է այդ գյանքի ցողը, Հիսուս Քրիստոսը, եւ նախամոր, այսին Եվայի բարդքին հուրը մարեցիր։ Ուրեմն երբ որ գսե Աստվածամայր տուն ցող տապեցիր, գյանքի ցող, եւ Եվային բարդքի գրագը մարեցիր, որովհետեւ Քրիստոս աշխարհ գալով մեր բոլորին մեղքերը իր վրա առնելով մեր բարդամուրհակը մեղքի բադրեց, բարդքը մարեց։ Եկ ուրեմն գրկնությունը գսե, անթաթար ծայնով քեզ կբարեփանենք եւ հոգեոր երկով կմեծարենք։ Երկրորդ դունը, ամփովանթագելի փանին դեղ ռագարան, այսինքն Հիսուս Քրիստոսը, որ աշխարհը իր մեջ չի գտնար փովանթագել, թուն ամփովանթագելի փանը, խոսքը, Աստուծո խոսքը, այսինքն Քրիստոսը, քում մեջդ բնակեցուցիր, թուն դեղ եղար իրեն, փակ երգիր, ուր լույսը գիչեվանի, ուրեմն քու արքանդդ երգիր եղավ, փակ երգիր եղավ, ուր անոր մեջ լույսը իջևանեցավ, հանգչեցավ Քրիստոս, եւ արդարության արեկագին արևելքը հայտնվեցավ։
Հիսուս ինք արտարության արեկագն է, ավասիկ աստվածամոր արքանդին մեջ հանգչեցավ։ Անդադար ցայնով քեզ գբարեփանենք եւ հոգեվոր երկով քեզ գմեծացուցանենք, գմեծարենք։ Երրորդ ուննը՝ գուսական ծնելությամբ մարգարեություներու լրում, որտեւ մարգարեն ըսած էր, որ ահա գույսը պիտի եղանա Զավակ ծնի եւ անոր անունը Էմանուել պիտի գոչե։ Ուրեմն գսե թուն գուսական ծնունդովդ, թուն որ արքանդիտ մեջ Հիսուս Քրիստոս ունեցար, անսերմնաբես հղացար, հետեւաբար այդ գուսական ծնելությամբ մարգարեությունները կատարեցի, որով բնության օրենքը խախտեցավ։ Ինչու՞, որտեւ անգարելի է որ գույսը հղանա առանց մարմնական հարաբերության, առանց սերային հարաբերության։ Հետևաբար քու Սուրբ Հոգին հղանալովդ օրենքը, բնության օրենքը խախտեցավ։ Հրեղեն հրեշտակները լուսաջեմ խորաններու մեջ փոխադրեցին քեզ։ Ուրեմն երբ Աստվածամայրը ննչեց, հրեշտակները իջան եւ Աստվածամոր մարմինը վերին խորաններու մեջ փոխադրեցին, եւ Աստվածամայրը այսօր գտնվի հրեշտակներն ավելի բարձր Սուրբ Երրորդութենեն, Սուրբ Երրորդության ճիշտ թիմած։ Եկեք սիրելներ իր բարեխոսությունը խնդրենք եւ այս շարականը սորվինք մեծացուսեն, որ նաեւ իբրև ճաշու շարական երկրի այս գիրակի օր։ Շարականը երկելուս ավարտին սիրելներ, վերջավորությունը երեք տարբեր վերջավորություններով պիտի վերջացնեմ։ Երբ որ ուրեմն բարձ օրվա մեջ երկրի տարբեր ծևով կվերջանա, երբ որ գիրագի բադրակի օրով երկրի տարբեր եղանակավորումով կվերջանա, եւ երբ որ Սուրբ բադրակի ընթացքին երկրի տարբեր եղանակավորումով կվերջանա։ Վերջին դողը երեք տարբեր եղանակավորումներով երկեմ, որբեսի իմանակ, եւ երբ որ ծարայող եք, եկեղեցու սարգավաք եք, կամ ովև մեկ ծարայող եք, կամ գսիրեք շարականները սորվիլ եւ երկել թբիրներուն հետ, թուգալ իմանակ ինչ ծևով պիտի վերջանա։ Մեծացուսե թագեն Աստվածածին ամ լուսավոր։ Մեծացուսե անցնի մզդեր եւ ծնծասե հոգի իմաստուձով փրչավի մով։ Աստվածածին ամ լուսավոր, որը սող ընկենաց հեղեր հերգիր բանավոր, եւ զնախամորն շիչուցեր բարդյացս հուր, անդադար ցայնիվ սկես բարեփանեմդ, եւ հոգեոր երգով մեծացուցանեմդ։ Դեղի անդանելի բանին եւ երգիր վայրապատ, հորում լույսնականիցի եւ արևել քարեկական արդարության, անդադար ցայնիվ սկես բարեփանեմդ, եւ հոգեոր երգով մեծացուցանեմդ։ Սկես գադարումն մարգարեից, գուսական քոծնդյամբ որոպլությանս քագդեցանորենք, Ռապունսելիցըմ փոխադրյալի լուսաջեմ խորանս, անդադար ցայնիվ սկես բարեփանեմք, եւ հոգեոր երգով մեծացուցանենք։ Ասգա ավարտն է բարձ սովորական օրերու։ Այժմ գիրագի ժամերկության ընթացքին թե ինչպես գավարդի։ Անդադար ցայնիվ սկես բարեփանեմք, եւ հոգեոր երգով մեծացուցանեմք։ Որդեւ երկրի եւ եւսը, եւ եւս խաղաղության ըստ դերան
Jesuk, der vormja իսկ երրորդ դարպերագը Սուրբ Բադրակի ընթացքին Ջաշու շարագանի ավարդին ինչպես կավարդի այս բաժինը Անդադար ծայնիվ սկես բարեփանեմ եւ հոգեվոր երկով մեծացուցանեմ Սուրբ Աստված, Սուրբ եւ հզոր, Սուրբ եւ ամա, որ եգիրի փոխում, մորքո եւ գուսի ողորմյա մեզ։ Ուրեմն ինչպես նկատեցիք, Սուրբ Աստված նա կփոխվի, գսվի, Սուրբ Աստված, Սուրբ եւ հզոր, Սուրբ եւ ամա, որ եգիր, որ եգար, ի փոխում մորնքո եւ գուսի, որ երգնքեն եգար, փոխադրելու համար, քու մայրդ եւ գույսը երգինք ողորմյա մեզ։ Սիրելի քույրեր եղբայրներ, եկեք մենքալ Աստվածածնա վերապոխման այս դոնական օրերու ընթացքին մեր աչքերը երգինք ուղենք, ուր Սուրբ Երրորդությունը գա, ուր Աստվածամայրը գա, ուր արդարները եւ բոլոր հավատացյալները պիտի ըլլան։ Եվ խնդրենք Տիրոջմէ, դեր ները մեր մեղքերը, քու ողորմութիանդ արժանի դարձու մեզ, ոչ թե արտարությամբ թադե մեզ, այլ քու ողորմութիանդ արժանացուր մեզ եւ մեր ննջեցյալ հարազատները։ Եվ երկրորդ կալուստի դեր, երբ մեզ դուրս բերես քերեսմաններեն եւ փառավոր մարմին շնորես, հավիտնական գյանքին արժանի դարձնես։ Թող Աստվածամայրը փարեխոս ըլլա բոլորիս համար, մեր ազգին համար, համայն քրիստոնեից համար, եւ թող իր արաքինությունները լուսազարդեն մեր բոլորի գյանքերը, հատկապես մեր մայրերու, երդասարդ աղջիկներու, որպեսզի Աստվածամոր արաքինությամբ, Աստվածամոր օրինակով իրենց կյանքը ապրին եւ հասնին հավիտենական պարքին։ Աստված ձեզ արադաբես տողորտնե, բարի եւ օրդնյալ գիրագիծ ձեր բոլորին։ Ամեն։